Ողջունում եմ նաև մեզ YouTube-ով հետևող քուր ու աղբերներին։ Գիտես, միշտ նստել է շուրարի կողքինի տասա, ես այնքան ուրախ եմ, որ դու այսօր էստեղ ես։ Որ կողքիդ նստողը, կողքիդ կանգնած մարդը տենա քո մեջ այդ ուրախությունը։ Սիրելի YouTube-ով հետևող, եթե դու մենակ ես մեզ նայում, ուզում եմ քեզ ասեմ, ես այնքան ուրախ եմ, որ դու միացել ես մեզ։ Փառք Հիսուսին։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելիս, գիտես, այս Մոսկվայում ամեն մեկս մեր ասма դարդ ու ցավն ունենք, ամեն մեկս մեր հոգսերն ունենք, բայց քանի որ դու այսօր արդեն ստեղ ես, մոռացել ես այդ քո հոգսերի մասին, այդ դարդ ու ցավի մասին, եկել ես, լավ ես արել արդեն, ամեն, փառք Հիսուսին, երկնքից սպասի։ Այսօր դու եկել ես, որովհետև դու Տիրոջ կարիքն ունես։ Ես էլ այսօր ստեղ եմ, որովհետև ես Տիրոջ կարիքն ունեմ։ Ու ես ուրախանում եմ, որ ես այսօր այստեղ եմ, կապ չունի ստեղ կանգնած, թե ամենի վերջի շարքում իմ ուրախությունն է, որ ես Տիրոջ տան մեջ եմ։ Փառք Հիսուսին, ու կխնդրեմ սիրտդ բացես, հայացքդ դեպի երկինք ու երկնքից սպասես, ինչը որ Տերը ունի քո համար պատրաստած։ Փառք Հիսուսին։ Ես մի վկայություն պատմեմ, այսօր չնայած վկայություններ շատ ենք լսելու, երբ որ ամուսնացած չէի, 12 տարի առաջ էր ու հանդիպել էի կնոջս, դե մենք հայերս խասյատ ունենք, չէ, հենց մի հատ հետաքրքրվենք ով է, ինչ է, քանի տարեկան է, որտեղից է, ու դենց այդ հետաքրքրվելու ընթացքում ես իմացա, որ իմ ու իր տարեկային տարբերությունը 10 տարի է, պահո, մտածելու առիթ էր տալիս։ Գիտես, մարդը կարա պատասխան, երբ որ ասում են, հա, քայլ արեցիր, մոտեցա, շփվոր, ասում եմ, չէ, էլի ճիշտ նստած, չգիտեմ, հələ սպասում եմ, ասում եմ, ինչ է սպասում։ Դե ասում եմ 10 տարի մեծ եմ իր վրա։ Հա, էդի պրոբլեմա։ Այն մյուս ասում է, հա, ինչ ես խոսում, ես իմ կնգա վրա 12 տարի եմ մեծ, էդի պրոբլեմ չի։ Ամեն մարդ իր տեսանկյունն ուներ ու ամեն մարդ իր խորհուրդն էր տալիս, ու ես եկա սպասումով, որ ասում եմ, Տեր, գիտեմ, շատերը պատասխանում են, սա շատերն են ուզում, որ ես ամուսնանամ, բայց կլինի ինձ դու պատասխանես, էլի ես քո երկնային պատասխանի կարիքն ունեմ։ Ու եկել էի քարոզես, վերջի շարքերում նստած էի, հովիվ գորն էր քարոզում, մի հետաքրքիր ուղերձ էր, այնքանով էր հետաքրքիր, որ չեմ հիշում ինչի մասին էր, որովհետև ես ինչ որ ինձ պետք է այդ օրը վերցրեցի ու դուրս եկա տեղից։ Հովիվ գորը քարոզում է Իսահակի մասին, Աբրահամի, Սարայի ու Իսահակի մասին ու այնտեղն է խոսում, ես նստած եմ, sense փապագով սպասում եմ։ Ու երբ որ Տիրոջ հրեշտները ասում է Աբրահամին, թե դու հաջորդ տարի երեխա ես ունենալու, ասում է Աբրահամը իր մեջ մտածեց, միթե 100 տարեկան Աբրահամը կկարենա, կամ 90 տարեկան Սարան կհեղիանա։ Հալելույա, փառք Հիսուսին։ Տիրոջ համար ամեն բան հնարավոր է, սիրելիս։ 100 տարեկան Աբրահամի ու 90 տարեկան Սարայի տարբերությունը 10 տարի էր։ Նենց որ Տերից սպասի, փառք Հիսուսին, ես երկնքից վերցրեցի ու դուս եկա։ Ու Տերը, այն ինչ նոր Տերն է անում, ինքը իդեալակ անում, թերություն չկա։ Փառք Հիսուսին։ Գիտեք, այս խոսքը, որ այսօր պատրաստել եմ, նենց հետաքրքիր սկզբնաղբյուր ունի։ Մի օր մի քանի շաբաթ առաջ Աննաքուրը այստեղից աղոթում էր ընտանիքների համար ու գիտեք մի հատ հետաքրքիր արտահայտություն էր, որ նենց այմ սրդին կբե, որը նենց կբավ իմ սրդին, որ այդ խոսքը սրդից մեջ ընկավ, սերմ տվեց ու քարոզ դառավ։ Փառք Հիսուսին։ Այստեղ կանգնած Աննաքուրը ասում է, աղոթում էր ընտանիքների խաղաղության, համերաշխության համար ու ասավ, շատ պետք է սա ես իմ տանը ճիշտ լինեմ, բայց մենակ մնամ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Սենց ասած ինձ մի հատ տոկ տվեց, որովհետև այդ խոսքը կոնկրետ ինձ էր վերաբերվում։ Հիմա կասես ոնց, այդ օրը կնոջս հետ մեքենայով գալիս ենք, նարան մի հատ բան է հարցնում, ես այդ հարցին պատասխանում եմ, երևի իրան չի բավարարեցնում այդ պատասխանը, նորից եմ հարցնում, նորից է հարցնում, ու ես ասում եմ, դե ես նոր ասեցի, էլի սենց, ու մի քիչ բարձր տոնով ու գնում ենք։ Մի 10 րոպե գիտեք իմ մոտ այն տպավորությունն է, որ ես իրոք մենակ եմ մեքենայի մեջ։ Նարան չի խոսում։ Ասում, հա, նար ջան, ոչի բան։ Բա ինչ չես խոսում։ Որովհետև դու ինձ վրա չխայնացար։ Հա բայց ես ճիշտ էի, հա բայց դու կարայես չխայնանայր։ Հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես, մեկ ու ես հետ եմ նայում այդ աղոթքի ծառայությունից հետո ես
քննում եմ իմ կյանքը ու հետ եմ նայում, որ իրականում մենք այդ մեր ճշտի ձեռը, շատ հաճախ մեր պատկերացրած, մեր ֆանտազիաներին զորտված ճշտի ձեռը, շատ հաճախ ընկնում ենք կրակի լիճը, ընկնում ենք կրակը, սենց ասեմ, հետո էլ հայտնվում ենք կրակի լճում։ Ու ես քննում եմ իմ կյանքը, սկսեցի քննել, թե ես ինչքան պրոբլեմների ու պատմությունների մեջ եմ ընկել այդ ճիշտը պահելու պատճառով։ Գիտեք, որ ճշտի մասին եմ խոսում, այն ճիշտը չէ, որ մեզ Քրիստոսն է առաջարկում, այլ այն ճիշտը, որ մենք պատկերացնում ենք, մեր ենթադրած ճիշտը։ Ես դպրոցական տարիներին մեր մոտ մի հատ հետաքրքիր իդեոլոգիա կար, սենց սատանան մի հատ հետաքրքիր սուտ ուներ, չգիտեմ իմ հասակակիցները երևի ինձ կհասկանան, ես դպրոցական տարիներին շատ լավ էի սովորում, հենց հետաքրքիր օրինակելի աշակերտ էի, հոյակապ ծնողներ ունեմ, Փառք Հիսուսին իրանց համար, լավ դաստիարակել են ու շատ լավ սովորում էի, բայց հետո եկավ այն ամեն բարձր դասարաններում, գիտեք, մի հատ իդեոլոգիա կար, մի հատ սատանի սուտ կար, որ մենք հանդիպեցինք դրան, լավ տղա հասկացողությունը, ասենց սատանից եկած լավ տղա հասկացողությունը, ու ես ընկա դրա մեջ։ Արդեն դասերից ուշադրություն չէի դարձնում, սովորելու մասին էլ ընդհանրապես խոսք չկար, ու այդ ժամանակը հատվածում սենց դրանով լցված, այդ ճշտով մի հատ հետաքրքիր ֆիլմ դուրս եկավ, ռուսական սերիալ Բրիգադա, այդ կինոն նայեցինք ու սաղս մնացինք այդ կինոյի տակ, ժողովուրդ ջան։ Սաղս դառանք կինոյի տեղը։ Ամեն մեկս մեր համար sense պատկերացնում ենք, թե մենք որ բրիգադից ենք։ Ամեն մի բրիգադի մեջ ուզում ենք եղնենք, չգիտես, ինչի այն ժամանակ երկնային բրիգադի մասին տեղեկություն չունենք, որ կա մի հատ երկնային բրիգադ, որ ինքը ավելի զորավոր է, ու կա մի հատ երկնային բրիգադիր, որ ինքը իրոք հեղինակություն է, ու իր հետևից պետք է գնանք, ոչ թե այն թավյալ ճշտի։ Ու ինչ տեղի ունեցավ, ես այդ իդեոլոգիայով լցված գնացի բանակ, sense ծառայեցի, էլի sense այդ պատկերացած բանակի sense պայմաններում ստեղծված ճշտով ու sense լցված, յանիմ ես ճիշտ եմ ապրում, ու գիտես, այդ տարիներին անընդհատ, ուզում եմ անպայման շեշտած եղնեմ, որ այդ տարիներին չկար դենց տարի, չկար դենց ժամանակահատված, որ Տեր այդ տարիների ընթացքում չփորձեր իմ հետ խոսար ինչ-որ մեկի միջոցով, բայց թե ես իմ ճիշտն ունեի, ես լցված էի իմ ճշտով ու գնում էի իմ ճշտով, թե բանակում, թե դպրոցական տարիներին, թե բանակից հետո սենց լավ լցված ուզում եի ես ապրեի կայանայի, թե ինչի վրա էի ուզում կայանայի, ինչ իդեոլոգիաների վրա, ինչ հիմքերի վրա էի ուզում կայանայի, ես դենց է չգիտեմ։ Գիտես, ու ես մտածում եի, որ երբ որ հարց է եղնում, ճիշտ կյանքով ապրող տղեկին դիմելն է, այդ տղեկը այդ հարցերը կլուծեն, ու իմ կյանքում մի հատ դենց իրավիճակ ստեղծվեց, որ ես հայտնվել էի մի հատ դենց իրավիճակի մեջ, երբ որ ես մարդկանց ասես հարցը կարաք լուծեք, ինձ պետք է այս հարցում օգնեք, ասին պրոբլեմ չկա, մարդիկ կան, իրանք հեղինակություն են, իրանց կդիմանք, իրանք այդ հարցը կլուծեն։ Ու գնացինք այդ հարցով խոսալու, մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, հավաքված են այդ մարդիկ, հեղինակությունները, ես էլ ջայել եմ ու անփորձ 20 տարեկան սենց նոր, որպես գառ ընկել եմ գայլերի մեջ, Են ասում չգիտեմ ուր եմ եկել, որտեղից եմ, ուր եմ գնում, սենց բայց հայտնվել եմ իրանց մեջ։ Ու թե բա մինչև այդ մարդիկ կան խոսալու կարող եմ մի հատ բիլիարդ խաղաս։ Ասի ես խաղալ չգիտեմ, էլի բիլիարդ։ Հա դե լավ, դե եկալ ցրի։ Բիլիարդը սենց շարեցին ու պետքա ցրեմ։ Հենց ուզեցա ցրել, սենց լավ, ախպեր հենց մի րոպե, մի ցրի ու երկու հոգի, երկու սենց հեղինակություն իր հետ սկսեցին գրազ գալ։ Գիտեք, մի հատ հետաքրքիր բան էր։ Մեկը ասում է, արի գրազգանք, որ քարը ցրելուց, որ այս շարերը ցրելուց ինքը քար չի գցի։ Ասում արի։ Մեկը ասում է գցի, մյուսը ասում է չի գցի, ասում է որ մի հատ գցեց այսքան գումար եմ տալիս, ասում է որ երկու հատ գցեց այսքան գումար եմ տալիս, ու ինձ ասում են խփի, դե կարեն հարի ու խփի։ Ես մի բան եմ հասկանում, որ այդ խփելուց ես երկուսից մեկին գցելու էի պարտքի տակ։ Երկուսից մեկը հայտնվում է պարտքի տակ, բայց սատանեն իր ճանապարհն ուներ։ Ու ես խփեցի 3 շար ընկավ ցրելուց։ Գիտեք ինչ եղավ ժողովուրդ ջան, ես ընկա պարտքի տակ։
Թե այդ որ ճշտով, թե ուր դենց գրած, որ ես ընկնելու եմ պարտքի տակ, ասում է, ու ես սպասում եմ տենամ, թե ով է կրվե, փաստորեն ես էի կրվե։ Ոայ քեզ է դա քրկիր բան։ Մի խոսքով ես այդ ճշտի ձեռը ժողովուրդ ներվային խանգարում ունեցա, Փառք Հիսուսին Տերս ողորմած էր ինձ այդ իրավիճակից հանեց, բայց գիտես, ես այդ ճշտի ձեռը հանգել էի կրակը ու ինքը լավ տեղ չի տանում։ Վերջում ներվային խանգարումով հայտնվեցի հիվանդանոցում։ Այս մասին ես ոչ մեկին չեմ պատմել, նույնիսկ կինս սրա մասին տեղեկություն չունի, ես էլ իր համար հայտնություն հետաքրքիր։ Գիտեք, հայտնվել էի մի իրավիճակում, որ ես ասում եի, թե ճիշտ կյանք չկա, որ չկա ճիշտ, չկա ճշմարտություն, այ մարդ եղունգ ունես գլուխդ քորի, ինչ ճիշտ, ինչի հետևից ես ընկել, դու պիտի թիգունք ունենաս։ Այդ ամեն բանը հասկանում եմ, որ ես պետքա թիգունք ունենամ, բայց գիտես, այն թիգունքը, որ աշխարհը ինձ առաջարկում էր, այդ թիգունքը ինձ լավ տեղ չէր տանում, էլի տանում էր կործանման։ Ու երբ որ ես հայտնվել էի հիվանդանոցում, իմ վիճակը այնքան էր վատացել, մինչև հիվանդանոցի իհարկե հայտնվել ես Կիրովագանում էի, Վանաձորում էի սովորում, ու երբ որ իմ վիճակը վատացել էր, գիտես, ես չէի նկատում, սատանեն հետաքրքիր ձևով սենց լավ պատրաստել էր իմ ճանապարհը դեպի կործանման։ Ու գիտեք, ես գնում էի եկեղեցին, Փառք Հիսուսին գնում է փառքից փառք, ես գնում էի անորոշությունից անորոշություն։ Գնում էի դեպի կործանում, չէի նկատում։ Ու իմ ընկերներից մեկը զանգել էր, իմ հեռախոսը վեկալ է, զանգել է պապային, ասել Կարենի վիճակը լավ չի։ Պապան ասում է, վրաս հեռախոսը տվեք իրան, ես հեռախոսը վերցրի ու ես հիշում եմ իմ հոր ցենը։ Կար ջան, բարև, ասի, բարև պա ջան։ Տուն արի, տղա։ Տուն արի։ Այսօր Հիսուսը քեզ ասում, տուն արի։ Փառք Հիսուսին։ Ասի, պա նորմալ ասա, տուն արի։ Ես իմ մոտ գնալովի գալով էր, ժողովուրդ ջան։ Ես մեկ ընկնում էի հոգևոր մի հատ նենց դաշտ, որ ինձ տանում էր վատ տեղ, մեկ էլ բայց ինչ եմ արել, վատ բան չեմ արել։ Ու երբ որ ինձ տարան հիվանդանոց, իմ վիճակը այնքան էր վատացել, գիտեք, ես չէի պատկերացնում, որ իմ վիճակը այդքան վատ է, բայց երբ որ ես իմ աղբորը, հարազատ աղբորը զինվորական համազգեստով, որ նոր այդ ժամանակ ծառայում էր հիվանդանոցում, տեսա, ասի, պա, փաստորեն իմ վիճակը լավ չի։ Որ այդ աղբերս եկե հասել անձի տենալու, իմ վիճակը լավ չի։ Մի խոսքով պապան գնում է տուն, պապայի դեմքից մաման հասկանում որ Կարենի վիճակը լավ չի, սաղ պատրաստում են որ վատ աղնելու, վատ բանի են սպասում, բժիշկներն էլ դե լավ sense կարան չէ մարդկանց հավեսով վախեցնեն, որ մենք հույս չենք տալիս իր վիճակը շատ վատ աղնելու։ Գիտես, այդ օրը, այդ ժամանակ պետքա թաղում եղներ։ Ես այնքան ուրախ եմ այդ դեպքերի համար։ Ես լուրջ եմ ասում, այդ օրը որ պարգած էի, առաջին անգամ լուրջ, ներսս մի լուրջ բան կար, որ ես ասենց ցանկություն, որ ես պետքա դիմեմ ասում։ Ես միշտ անընդհատ իմ ճանապարհներում նկատել եմ Տիրոջ ձեռքը։ Ու այդ ժամանակ ասի, ես գիտեմ, որ դու կաս։ Ես չեմ ուզում մեռնեմ։ Գիտեք, այնքան հետաքրքիր էր, ներսս այդ պատասխանը ստացել եմ, լսել եմ, դու չես մեռնի։ Ես քեզ չեմ թողա։ Դու որբ չես մնալու, դու չես մեռնելու։ Ես գալու եմ քո հետևից։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Ու գիտես, այդ օրը ես որոշում կայացրեցի։ Մի քանի բան կար, որ բժիշկները ինձ ասեցին, պետքա չխմես, պետքա սենց բաներ չանես։ Ու ես այդ օրը, գիտեք, որոշում կայացրեցի իմ մեջ, որ ես էլ ընդհանրապես չեմ խմելու, որովհետև ես հասկացա, որ այդ շանսը ոչ թե բժիշկները ինձ տվեցին, այլ Տերը տվեց։ Այն ժամանակ չգիտեի, որ Տերը Հիսուսն է, ես գիտեի, որ Աստված կա, բայց չգիտեի, որ Հիսուսն է։ Ու Տերը ինձ շանս տվեց փրկվելու։ Ու ես եկա եկեղեցի, ու իմ կյանքս այն շատ հետաքրքիր փոխվեց։ Ու գիտես, ես ապաշխարեցի, եկա եկեղեցի, ու ես հիանում եմ Հիսուսով։ Ես այնքան շատ եմ սիրում Հիսուսին։ Ես փառք եմ տալիս նրա համար, որ Հիսուսը ինձ մենակ չթողեց։ Գիտես, երբ որ այդ խաղը եղավ, հա, այդ բիլիարդի ժամանակ, ու երբ որ ես հարցնում եմ այդ մարդկանց, հա, բայց որ օրենքով եմ էլի ես սխալ, ես պարտվել, ուր է գրված, որ ես պարտվել եմ, սենց այն, ախպեր ես կարող է տեղը չես վերեմ։ Ես եմ ասում,
Չկար պատասխան։ Այդքանով ես պետքա բավարարվեի, բայց Փառք Հիսուսին էլ եմ ասում, Տերը եկավ ինձ դրա մեջից ազատեց։ Գիտես, երբ որ ես Աստվածաշունչ եմ կարդում, երբ որ կարդում եի ու եկա հասա այն մի տեղին, երբ որ Տերը Սուրբ Հոգուց տարավ դեպի անապատ, որպեսզի փորձվի ու խնդրեմը, հա, մի հատ փոքրատարով հեղինակություն, որը որ իրականում գոյություն ունի, բայց սաղին խապելա թե ինքը չկա, ինքը եկավ ու ասավ ինձ երկրպագի, ես աշխարհը քեզ կտամ։ Ես քարին ասա հաց դառնա, կուդես կկշտանաս։ Գիտես, այնքան զորավոր բան ասեց Հիսուսը։ Ասենց չկայնավ էլ ասել, լսի սատանա, այս տեղը չես բերում։ Ես չգիտես ես ով եմ։ Ինքը հիմնավորեց։ Ինքը ասավ գրված է։ Ամեն բան, ամեն հարցի պատասխան Հիսուսը հիմնավորեց։ Ու գիտես, այդ բայից սկսած Հիսուսը դարավ ոչ միայն իմ կյանքի Տերն ու Փրկիչը, այլ ինքը իմ համար դարավ հեղինակություն, որի հետևից որ ես ուզում եմ գնամ։ Եթե Հիսուսը քո համար հեղինակություն չդառնա, սիրելիս, դու Հիսուսի հետևից չես գնա։ Սատանեն, երբ որ պետք է, երբ որ դու մի հատ բան ես փնտրում, իդեալոգիա ինքը հավատա համապատասխան վարյանին, քեզ իր տարբերակն է առաջարկում։ Իր տարբերակը ինքը միշտ ունի, որը որ տանում է դեպի կործանում։ Բայց թույլ տուր թող Հիսուսը քո համար դառնա հեղինակություն։ Իսկ հեղինակություն դառնալու համար, գիտես, պետք է հետևես այ էսա երկնային ուղեցույցին։ Փառք Հիսուսին։ Ու երբ որ այդ ժամանակ խոսում են ճիշտ ապրելու ու սուրբ ապրելու մասին, որ խոսում են, հա դե դու չես կարա սուրբ ապրես, որովհետև սուրբ մենակ Քրիստոսն է։ Գիտես, չգիտես ինչի մենք միանգամից այդ խոսքը վեկալում ենք, սիրելիս, այո եւ ամեն։ Մենակ Քրիստոսն է սուրբ։ Բայց ես ու դու կարանք սրբված լինենք Քրիստոսով։ Դա ես չեմ ասում, դա Աստծո խոսքն է քեզ ասում։ Աշխարհը քեզի ասում է, որ մաման է սրբություն։ Տղաները ինձ կհասկանան, մաման սրբություն է, բայց Աստված պատվիրանները տալուց մամային ու պապային իրարից չի առանձնացնում։ Աշխարհը միշտ իր տարբերակն ունի։ Արդյոք մենք ինչին ենք հետևում, որ տարբերակին, աշխարհի տված տարբերակին, թե Քրիստոսի առաջարկած, որը որ շատ հաճախ չգիտես ինչի մեր դուրը չի գալիս։ Լուրջ եմ ասում, այնքան է եղել, որ մի բան անելուց առաջ, երբ որ նայում եմ, ախր ես որ անեմ, գիտեմ, որ պատժվելու եմ, Չգիտես ինչի նայում եմ, այն ժամանակ ես վախենում էի պատվիրան խախտել, անկեղծ եմ ասում, վախենում էի պատվիրան խախտել, որովհետև մտածում էի, թե ես կարող եմ պատժվեմ, էլի պատվիրան խախտելու համար։ Ինձ պատվիրան պահելը, գիտես ինչն էր առաջնորդում, վախը։ Հանկարծ պատվիրան չխախտեմ, որ ոտս քարին չառնի։ Մեկի ասում են, մի շնացիր, մի գողացիր, մի սպանիր, սենց ոնց որ մատ թափ տան, չէ՞, որ դու սկսում ես վախենալ։ Բայց գիտես, մի տեղ կա, որ կուզեմ ես կարդանք Հովհաննես Ավետարան 14-րդ գլուխ, եկեք բացենք այդ տեղը։ 15-րդ խոսքն եմ ուզում կարդանք միասին։ Այնքան զորավոր տեղ է իմ ու քո համար, Փառք Հիսուսին։ Հովհաննես 14-րդ գլուխ 15-րդ խոսք։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեցեք։ Ստե գրած չի, գիտես, եթե ինձանից վախենում ես, իմ պատվիրանները պահի։ Եթե ինձ սիրում ես, իմ պատվիրանները պահի։ Գիտես, քո պատվիրանները պահելու սենց եմ առաջնորդությունը ոչ թե վախը պետք է եղնի, այլ սերը։ Սերը, մենակ սերը, ոչ թե վախեցի, այլ սիրով արա, էլի։ Պատվիրանները սիրով պահի, Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։
Ու երբ որ հարցնում ես մարդկանց հետ խոսում, շփվում ես, եթե ինձ ու քեզ հարցնեն ճիշտ ապրելու, սուրբ ապրելու տարբերությունը, գիտես, ես ու երևի դրա մեջ տարբերություն չենք տենա, որովհետև իմ ու քո պատկերացումով Քրիստոսով փրկված մարդու համար ճիշտ ապրելը ու սուրբ ապրելը դա նույնն է, այսինքն ճիշտ ապրել նշանակում է ապրել Քրիստոսի առաջարկած տարբերակով։ Բայց աշխարհում, երբ որ ասում ես ճիշտ ապրելն ու սուրբ ապրելը, ինքը միշտ իր տարբերությունն է դնում։ Ասում է, դե ես իմ ճիշտն ունեմ, ես իմ ապրելու կյանքն ունեմ, ես իմ ճանապարհներն ունեմ, իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն։ Ասում է Հիսուսը չի ասում իմ ճանապարհները քո ճանապարհները չեն։ Բայց Հիսուսը ուրիշ բան էլ է ասում։ Չգիտես ինչի մենք վերցնում ենք այն մի տեղը, որը որ մենք ուզում ենք ոչ թե ուզում ենք արտարանանք, այլ ոչ թե որ հանդիմանվենք, չենք ուզում ընդունենք այն խոսքը, որը մեզ հանդիմանում է։ Ու երբ որ մեզ ասում են ճիշտ ապրի, դու մտածում ես ո՞րն է էլի այդ ճիշտ ապրելը, ու Սատանան միանգամից իր տարբերակը տալիս է, գիտես, չէ՞։ Ու մեկ եկողից մեկ եղնում ասում են, սրա տղու չափե չկա, սելն նա ինչ տղա է։ Ու դու սկսում ես քեզի համեմատության մեջ դնել։ Անկախ քեզանից մեկ է սկսում ես քեզ դնել համեմատության մեջ, համեմատվել այդ ինչ մարդու հետ, ու դու նայում ես այդ մարդուն, տվյալ մարդուն, որ դու այդ մարդու համեմատ, դու դեմք ես։ Դու նրան պես չես ապրում, դու սուրբ ես ապրում այդ մարդու համեմատ։ Կամ դու այնքան լավն ես, այնքան իդեալական է քո կյանքի վիճակը, բայց գիտես խի, որովհետև դու աշխարհի սանդղակով ես համեմատվում։ Դու երկնային սանդղակին չես նայում։ Փառք Հիսուսին։ Եկեք մի տեղ կարդանք Ղուկաս ավետարան 18-րդ գլուխ 9-րդ խոսքից։ Ոմանց էլ, որ իրենցուն վստահ էին, թե արտար են եւ ուրիշներին ոչինչ էին համարում, այս առակը ասեց. երկու մարդ վեր ելան տաճար աղոտ կանելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին առանձին կանգնած այս էր աղոտ կանում, ով Աստված, գոհանում եմ քեզանից, որ չեմ ինչպես ուրիշ մարդիկ, հապշտակող, անիրավ, շնացող կամ ինչպես էլ այս մաքսավորը։ Շաբաթը 2 անգամ ծոմ եմ պահում ու իմ բոլոր ստացվածներից 10-րդ եմ տալիս։ Եվ մաքսավորը հեռում կանգնած իր աչքերն էլ չէր կամենում դեպի երկինքը բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծում էր եւ ասում. Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս, ասում եմ ձեզ, թե սա արտարացված իջավ իր տուն, քան թե նա, որովհետև ամեն ինքն իրեն բարձրացնողը կխոնարհվի եւ ինքն իրեն խոնարհեցնողը կբարձրանա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ինչ հետաքրքիր համեմատություն է, չէ՞։ Այդտեղ են 10-րդ է տալիս։ Ծոմ ապայում, սրա նման տղա չկա։ Հես ինչ լավն է։ Գիտես, ես այստեղից հեռու չեմ գնացել ու այսօրվա իմ քարոզը վերնագրել եմ կարծում էին, թե արտար են։ Որ մենք միշտ լինում է դեպքեր, որ մենք մտածում ենք, թե մենք արտար ենք ապրում։ Շաբաթ 2 անգամ ծոմ եմ պահում, դու ոչ գողանում եմ, ոչ մի բանի մեջ չկամ, ոչ մի սխալ բաների մեջ չկամ։ Ես, ես որ կարդացի իր եսի մասին մի անգամից մի հատ ֆիլմ կա, հիշեցի այդ ֆիլմը, Ոսկե ցելիգը Նաջարյան, ասում է ես կգնամ, ես կբերեմ։ Ու գիտեք, այնքան հետաքրքիր է, եթե այդ ֆիլմը նայել եք, իր եսի վրա հույս դրած մարդը, գիտեք ինչ եղավ, ընկավ մեղուների ճանգը։ Մեղուները այն օրը գցեցին, որ դեֆորմացվել էր։ Լուրջ եմ ասում, սիրելի Աստծո ժողովուրդ, իհարկե կներեք այս բառի համար, իր եսի վրա հույս դրած մարդը Սատանայի ձեռն անգնում։ Օրհնյալ է այն մարդը, ում հույսն որ Աստված է։ Փառք Հիսուսին։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվս մի տեղ, այդ տեղ էլ չեմ կարդա, մեր Արտուր աղբերը տեղի մասին խոսեց, հայի դեպ ասեն, որ մեր Արտուր աղբերը 5 րոպեում սաղ քարոզը կարոզեց, այն հարուստ երիտասարդի մասին, այդ հարուստ երիտասարդ կար, որի մասին որ Արտուր աղբերը մի քիչ առաջ կարդաց, ասում է,
Ես այդ ինչով եմ պագաս, որ Հիսուս հələ նայել է։ Պատվիրանները մանգուց պահել եմ։ Իմ նման տեղա չկա, ես մանգուց պահել եմ պատվիրանները։ Ես ինչով եմ պագաս, որ են քո հետևից եկողեն Պետրոսից, հələ ինձ նայ։ Էլի հետ են գալիս այդ ֆիլմին։ Հիշում եք Նաջարյանին ժողովուրդ։ Եկա կոլխոզ էր ղեկավարում, գիտեք, չեն, հենց հարուստ դեմք էր էլ ինքը։ Սիրելիս, եթե իմ ու քո սրտի դիրքը Նաջարյանի սրտի դիրքի պես եղավ, այն փոստի տիրոջը հիշում եք այն վագրին, մի օր գալու ամ ես կուլ տա։ Ինչով եմ պագաս, որ այն քո հետևից եկողից սրտի դիրքով։ Նաջարյանի սրտի դիրքն էր, այն ցոլիկի մեջ միլիոն չէր, միլիարդ էր։ Սիրտը այդ հարստության մեջ էր, այնս հետաքրքիր է։ Սիրտը դրա մեջ էր ու ինքը բռնված էր դրանով։ Ու երբ որ աղբերների հետ խոսում ես, ասում ես ես ինչով եմ պագաս, որ ձեր եկեղեցի եկողներից։ Գլի ինձ նայ։ 10-րդ եմ տալիս, զոհաբերություն եմ անում, պատվիրանները չեմ խախտում, ինչով եմ պագաս, որ մի բանով։ Եկեղեցի եկողները բռնել են Քրիստոսի հետևից գնացող ճանապարհը, դու բռնել ես գաղթի ճամփան։ Չնայած նրան որ դու 10-րդ ես տալիս, չնայած նրան որ դու մի քանի բանի մեջ հավատարիմ ես, բայց մնացածի մեջ ոչ, որովհետև քո սիրտը ուրիշ տեղ է, դու շեղվել ես երկնային արքայություն տանող ճանապարհից ու բռնել ես դժոխքի ճանապարհը։ Որովհետև դու չես հետևում Հիսուս Քրիստոսին։ Դե ախպեր, ես իմ ճիշտն ունեմ, էլի, ես իմ ճիշտ կյանքով եմ ապրում, կարճան, ես այնքան ուրախ եմ, որ դու քո ճիշտը գտել ես։ Իմ, գիտեք, ուրիշ մարդ չի ասում, իմ ամենահարազատ մարդիկ են ասում, որ վայ ինչքան լավ է, որ դու քո ճիշտը գտել ես։ Շատ լավ է, մենք քո համար ուրախ ենք, դե մենք էլ մեր ճիշտն ունենք։ Գիտեք, Աստվածաշունչը ինձ ու քեզ մի հետաքրքիր բան է ասում։ Հովհաննես 14-րդ գլուխ 6-րդ խոսքն եմ կարդալու։ Եվ Հիսուսը նրանց ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը, ոչ ով չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Սիրելիս, ուզում ես աշխարհի ամենաճիշտ եղի։ Ուզում ես դու քո ճամփեն ունեցի։ Ուզում ես կյանքդ ամեն կերպ ապահովված եղնի։ Եթե Քրիստոսը չի քո կյանքը, եթե Քրիստոսը չի քո ճանապարհը, եթե Քրիստոսը չի քո ճշմարտությունը, դու սխալ տեղում ես։ Մենք միշտ մտածում ենք, թե չկա ճիշտ կյանք, այն ժամանակ ես մտածում եմ, դե ճիշտը ո՞րն է, ճիշտ կյանք չկա։ Ճիշտ կյանք կա, ճիշտը Քրիստոսն է, ուղղակի մենք այդ կյանքի մեջ չենք եղել։ Չգիտես ինչի մենք ավելի լավ sense մեզ հետաքրքիր արտարություններ են գտնում եկեղեցի չգալու համար։ Դե sense եմ մտածում։ Գիտեք, իմ ամենասիրած պատասխաններից մեկն է, երբ որ ասում ես ինչի եկեղեցի չես գալի, ասում եմ ժամանակ չունեմ։ Տանել չեմ կարող այդ արտահայտությունը։ Ավելի լավ ասես, լսի, ես հələ կասկածներ ունեմ, լսի, ես հələ չեմ հաստատվել։ Հա, ես հələ փնտրտուքների մեջ եմ, քանց թե ասում ես ժամանակ չունեմ։ Դու ոնց որ ժամանակ տվողին վիրավորես։ Այս ժամանակը քեզ Տերն ա տվել։ Այս ժամանակը քեզ Տերն ա տվել։ Ու ես շատ ուրախ եմ այսօր որ դու ժամանակ ես գտել, ժամանակ տվողին ժամանակ հատկացնել։ Փառք Հիսուսին։ Իմ ամենաչսիրած բանն է, երբ որ ասում են ժամանակ չունեմ։ Տերը օրհնի ձեզ, սիրելիներս։ Գիտես, երբ որ հիվանդանոցում պարգած էի, մենակ մի բան էի խնդրում, Տեր ջան, խնդրում եմ, էլի ազատ ինձ ես ամեն ինչից։ Ազատ ինձ, ես ուզում եմ ազատ եղնեմ ես ամեն բանից։ Ես չեմ ուզում ես կյանքով ապրեմ, ես հոգնել եմ ես ամեն ինչից, ես գիտեմ, որ մի օր սենց եթե շարունակվի, ես երկար չեմ կարող, չեմ ապրի երկար, խնդրում եմ ազատի ինձի։ Գիտես, ոչ մի քո հարուստ բարեկամ, ոչ մի քո ծանոթ, ոչ մեկ քեզի քո ներքին իրավիճակից չի կարող ազատի։ Փորձանքի մեջ հայտնվես, հա, կարա բարեկամդ գա օգնի, բայց քեզի ներսից ոչ մեկ չի կարող ազատի։ Քո ներսի խավարը, քո ներսի բռնվածությունը, քո ներսի այն կարգավիճակը, որ չգիտես ինչի դու հայտնվել ես այն մի կարգավիճակում, ոնց որ դու դարած եղնես աշխարհի ծառան։
Գիտես, սիրելիս թույլ մի տուր, որ աշխարհը դառնա քո համար Տեր, ու դու դառնաս իրան ծառա, որովհետև մենք այդպես մի հատ հետաքրքիր պատմություն ունենք, երբ որ դու թույլ ես տալիս, որ աշխարհը քեզի դառնա Տեր, աշխարհը քեզ գիտես ինչ ասում, Սիմոն, այդտեղա Սիմոն, վեր կաց, օրը ճաշ դարավ, Սիմոն տար, Սիմոն բեր ու դու դառնում ես իրան ծառա։ Բայց թույլ տուր, թող Քրիստոսը դառնա քեզի Տեր։ Երբ որ Քրիստոսը դառնա քեզի Տեր, դու այն Սիմոնից, գիտես ինչ ես վերածվում։ Մի հատ է Սիմոն կար, Քրիստոսի հետ հանդիպում ունեցավ, Պետրոս տարավ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Թույլ տվեք, թող Քրիստոսը ձեզի Տեր դառնա։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ։ Ես մի տեղ է կարդամ, Հովհաննես 8-րդ գլուխ, էլ իմ սիրած տեղերից մեկն է։ Երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, և Հիսուսը իրեն հավատացած հրեաներին ասեց. եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատե ձեզ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ուզում ես ազատ լինես, ստեղ ամեն գաղտնիք, այս սրա մեջ է։ Ճշմարտությունը կճանաչես ու ճշմարտությունը կազատի քեզ։ Այդ ներքին կարգավիճակից, որ դու չգիտես ինչի քո մոտ ծառա վիճակ է, Տերը քեզի դրանից կազատի, մենակ Տերը կարա քեզի այդ կարգավիճակից ազատի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Քանտրեմ նվագեք։ Ինքան փառք Հիսուսին, սիրելիներս, գիտես ես երբևիցե չէի պատկերացնում, որ գալու է մի օր, մի ժամանակ, որ ես Տիրոջ տան մեջ եմ լինելու։ Չգիտես ինչի այն ժամանակ, երբ որ իմ հորքորիս մարտը մահացավ, ես երիտասարդ էի, 20 տարեկան էի, ես մի հետաքրքիր արտահայտություն արեցի։ Մի օր պապային ասի, ավելի ճիշտ հորքորիս հենց այդ ժամանակ ասի, հա, իր համար այդքան լաց մի եղեք, որովհետև իրանից ջահել մեռնող էլ կան։ Ասի հաջորդը ես եմ։ Ու ես մտածում եմ, որ հաջորդը ես եմ լինելու։ Բայց Տերը ասավ դու չես մեռնի։ Գիտես ինչ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Փառք Հիսուսին։ Ես այնքան ուրախ եմ, որ 2016 թվականին հունիսի 11-ին Կալանտայևոյում ես մասնակցում եմ մի հետաքրքիր արարողության։ Գնացել եմ իմ թաղմանը ժողովուրդ։ Հալելույա։ Գնացել եմ հին մարդուն թաղեի։ Ես այնքան ուրախ եմ, որ այդ հին մարդը չկա։ Այն ճիշտը, այն ճանապարհը, այն խոսքերը, այն պայելա ձևը, չգիտեմ, այն աշխարհի սատանայի խապած սուտը, որ sense մենք վեկալել ենք, սարքել ենք մեր համար դրոշակ ու մենք դրանով շարժվում ենք։ Բայց հեսա վերցրա Տիրոջ խոսքը ու Տիրոջ խոսքի համապատասխան դու գնա։ Մենք մեկ մեր արարքներով սկսում ենք պարզենալը, չգիտես ինչով էլի մի փոքր բան ունենք, մենք դրանով սկսում ենք պարզենալը, բայց Աստվածաշունչը Երեմիա գրքում 9-րդ գլխում 23-րդ խոսքում ասում է. Իմաստունը թող իր իմաստությունով չպարզենա, հարուստը իր հարստությունով չպարզենա, զորավորը իր զորությունով չպարզենա, այլ սրանով թող պարզենա պարծեցողը, որ ճանաչում է ինչ, որ ես եմ Տերը։ Հալելույա, փառք Հիսուսին։ Իմ ու քո պարզանքը սիրելիս, ոչ մեր իմաստությունն է, ոչ մեր հարստությունն է, այլ այն, որ ճանաչում ենք Քրիստոսին։ Դու գիտես ինչքան երանելի ես դու, որ դու ճանաչում ես Քրիստոսին։ Որովհետև մենակ Քրիստոսն է, որ կարանք սրբվենք, որովհետև մենակ Քրիստոսն է ճանապարհումով, որ մենք կարանք հասնենք Հորը, չկա ուրիշ ճանապարհ։ Ինձ մի վկայություն ցնցեց 2-3 օր առաջ գնացի Վարշավիրանոց,
տեսա սևասկ տղա, ասի մա իր հետ խոսամ, հարցրեցի, ծանոթացանք, հավեսով երիտասարդ էր։ Ու գիտես, ուզում եմ խոսամ իր հետ, ինքը մի անգամից ինձ հարց տվեց, հենց, մի երկու բառ ենք իրար հետ փոխանակի, ինձ ասավ, լսի դու հավատացյալ ես։ Ասի, հա, կարաս ասես, ինչից էլի մի անգամից դենց ենթադրեցիր, ասма, որովհետև прически փճացրեցի, ասիր, ничего страшного։ Փառք Հիսուսին։ Ու ասեց, հարցրեց, հայ եմ, ասի, հա, հայ եմ, գնում եմ եկեղեցի, ծառայում եմ Քրիստոսին։ Գիտեք ինչ ասեց, ուզում եմ Քրիստոսի մասին իրան քարոզեմ։ Ինքը մուսուլման ասավ, ես այնքան եմ սիրում Հիսուսին։ Մուսուլմանն է ասում ինձ, սիրելիս, ես այնքան եմ սիրում Հիսուսին։ Ու ինքը սկսեց ինձ քարոզել է։ Ինքը ինձ Քրիստոս է քարոզում, հալելույա։ Ասում եմ, ես եկեղեցու, այո, փառք տանք Հիսուսին, Տերը արժանի է դրան, ամեն, փառք Հիսուսին։ Ու ասում եմ, ես ուսանող եմ ու մեր մոտ տարբեր ազգությունից ուսանողներ կան, ու ասում եմ, մեր մոտ մի պրոֆեսոր էր եկե։ Ու գիտես, այնքան հետաքրքիր, ասում եմ, այս պրոֆեսորը մի հետաքրքիր հարցազրույց է տալիս, ու ինքը իսլամի մասնագետ է, այդ պրոֆեսորը, իրանց կրոնի մասնագետ է։ Ու ասում եմ, այդ ժամանակ մեր ուսանողներից մեկը հայ աղջիկ, մի հատ հարց տվեց։ Ասում ասեց, գիտեք, ես տարբեր կրոնների քարոզողներից լսում եմ, թե ամեն մարդ ասում է մեր կրոնն է ճիշտ։ Ու ասում է, ես հավատում եմ, որ կա հավիտենականություն, ու ես չեմ ուզում մեռնեմ, ես ուզում եմ իմանամ որն է ճիշտ։ Պրոֆեսորը պատասխանում է, քրիստոնյա ես, այո, Հիսուսի պատվիրանները պահի կփրկվես։ Հալելույա։ Հիսուսի պատվիրանները պահի, следуй заповедям Христа, и ты спасешься։ Փառք Հիսուսին։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեք։ Հովհաննես Ավետարան 17-րդ գլուխ 14 խոսքից կկարտամ։ Եվ քո խոսքը նրանց տվի, եւ աշխարհը նրանց ատեց, որովհետեւ աշխարհիցը չեն, ինչպես էլ ես աշխարհիցը չեմ։ Ես չեմ աղաչում, որ աշխարհից վեր առնես նրանց, այլ որ նրանց պահպանես չարիցը։ Եվ աշխարհիցը չեն, ինչպես էլ ես աշխարհիցը չեմ։ Նրանց սուրբ արա քո ճշմարտությունով է, քո խոսքը ճշմարտություն է։ Հալելույա։ Մենք մտածում ենք, մենք չենք կարա սուրբ եղնենք։ Նրանց սուրբ արա քո ճշմարտությունով, որովհետև քո խոսքը ճշմարտությունն է։ Սիրելիս, ով է ճշմարտությունը? Հիսուսը։ Ով է խոսքը? Հիսուսը։ Մենք մենակ Հիսուսով կարանք սրբված լինենք, որովհետև իր խոսքը ճշմարտություն է։ Եվ ես նրանց համար անձը սուրբ եմ անում, որ նրանք էլ ճշմարտությունով սրբված լինեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Շնորհակալություն քեզ Տեր։ Շնորհակալություն Հիսուս, որ դու քեզանով, քո անձով մեզ սրբում ես, քո ճշմարտությունով։ Մի հետաքրքիր բան կա։ Հեսուի գրքում ասում է, այս օրենքի գիրկը, առաջի գլուխ 8-րդ խոսքում կարծեմ, այս օրենքի գիրկը քո բերանից թող չհեռանա եւ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես։ Հալելույա։ Որովհետեւ որ ճանաչես ճշմարտությունը, որ ճշմարտությունը ազատի քեզ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Սիրելիս, ես մի վկայություն պատմեմ, ու մենք միասին աղոթք կանենք։ Երկար տարիներ առաջ էր։ Երբ որ ես արդեն ապաշխարել էի ու աղոթք էի անում իմ հարազատների փրկության համար, գիտես մի հետաքրքիր բան եղավ այդ ժամանակ, ես հիշում եմ Հովը ասում էր աղոթքի դալեջում ասում էր վերցրեք ձեր հարազատներից մեկի անունը գրեք թղթի վրա ու ամբողջ շաբաթ իր համար աղոթեք, ու ես վերցրեցի այդ եղբորս, իմ հարազատ եղբորս անունը գրեցի ու ամբողջ շաբաթ իր համար աղոթք էի անում, ու գիտես մի անգամ ճանապարհին գնալուց Տերը ինձ մի բան է հիշեցնում։
որ շատ երկար տարիներ առաջ տեղի ունեցել։ Գիտես, երբ որ Տերը քեզ ուզում է բան ասի, ինքը քեզ նենց է բացատրում, որ դու մինչև մարմնիդ ամեն մի մասնիկով զգում ես։ Ու մի դեպք, որ 20 տարուց ավել առաջ էր տեղի ունեցել, Տերը ինձ այդ դեպքը հիշեցրեց։ Ես էլի աշխարհի իդեոլոգիայով լցված, աշխարհի ստով ախպերս գալիս էր, փոքր էր էլի, ինքը իմ հետ խաղար, շփվեր, ասում եմ գնա էլի, չգիտեմ ինչ էր այդ օրը եղել, թե ինչով էի բռնված, թե այդ որ մի չարն ու որ մի սուտներ ինձ բռնել չեմ հիշում, ինքը հայ գալիս է ու ես իրան հայ քշում եմ, ինքը հայ գալիս է ասում եմ գնամ, ու երբ որ մի անգամ էլ եկավ մոտեցավ, մի հատ փեդ կար սիրելիս, ես այդ փեդը եկալի ու ինչ կան ուժ ունեի, իրան խփեցի, հիմա ցավով եմ էդի հիշում, ինքը ձեռը պայեց կբավ այդ փեդը ձեռին, այդ փեդը կոդրված ինքն ու շատ իր աչքերիս մեջ անայում ինքը փոքր է ինձանից, ձեռը բռնեց ու գնաց, բան չասով, ներսս տագնու վրա եղե, բայց հբարդությունը սենց, թե ինչից վրա է հբարդանում չգիտեմ, գնացի ներս, մաման տեսավ, վայ քորանամ ես ես ինչ ա եղել, ձեռը բռնեց, ինքը ոչ մի բան չի ասում, ոչ մի բան, ասում եմ գոնե մի հատ պատասխան է իր սիրտս գներ տեղը չէ, չի խոսում, ոչ մի բան չի ասում, գիտես, հալելույա, ու երբ որ աղոթում եմ, ասում եմ, Տեր, ինչի ես ինձ հիշացրել, չէ որ եսի 20 տարի առաջ ա եղել, 20 տարի առաջ ա եղել, խի ես ինձ եսի հիմա հիշացնում, 20 տարի իմ հետը դենց ես վարվել, 20 տարի ես փորձել եմ քո հետ մոդենամ, քեզ մոդենամ, դու 20 տարի քո արարքներով ինձ վանել ես, ես քանդվել էի սիրելիս, հավատա, հեռախոսը վեկալի զանգի աղբորս ասի, Հակուլ ջան բարև աղբեր ինչ ա եղել, խի ես լացում, ինչ ա եղել, ինչ եղել ա 20 տարի առաջ ա եղել, հիմա զանգել եմ ասեմ ներողություն, հիմա զանգել եմ իմ 20 տարի առաջվա համար, հարազիս համար ասեմ կներես, այ աղբեր ինչ ես ասում, մոռացի այդ ոնց էլ հիշում ես, ես չեմ հիշում, ասում եմ ես չէի հիշի, եթե Տերը չէ հիշացներ, արի ոտքի կանգնենք, հալելույա, երբեք էլ ուշ չի Տիրոջ առաջ գալու ներողություն խնդրելու համար, ուզում ա 20 տարի լինի, ուզում ա 30, 40, երբեք ուշ չի, Փառք Հիսուսին, կա մարդ, որ այսօր առաջի անգամ եք է, եթե մարդ կա խնդրում եմ ձեր բարձրացրեք, Փառք Հիսուսին, Տերը առատորեն օրհնի ձեզ, ես կխնդրեմ առաջ գաս, բոլորս էլ մի օր եկել ենք, բոլորս էլ մի օր կանգնել ենք ու Տիրոջ հետ բարիշել ենք, Փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ, Փառք Հիսուսին, հալելույա, ես այնքան ուրախ եմ, որ դուք այսօր այստեղ եք, գիտեք հիմա ինչ ենք անելու, հիմա Տիրոջ ասելու ենք, ինչ եղել չի եղել, Տեր ջան, խնդրում եմ ների, այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալի, որ դու լինես իմ Տեր ու իմ Աստված, ամեն, կամենք, տալիշ կոգնեք, եկեք փակենք մեր աչքերն ու աղոթենք, ինչ ասեմ կրկնենք, իմ հետևից, սիրելի Հայր, մենք գալիս ենք քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու ծնվեցիր, եկար աշխարհ, խաչվեցիր, մահացար եւ երրորդ օր հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար, խնդրում եմ ներիր ինձ, մաքրիր ինձ եւ մկրտիր ինձ քո Սուրբ Հոգով, այսօրվանից ես իմ կյանքը քեզ տալի, դու ես իմ Տերը
եւ իմ Աստվածը։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Մենք ձեր համար մի փոքր նվերներ ունենք։ Տեր օրհնի ձեզ։ Մի փոքր նվերներ ունենք, սիրելիներս, նոր կդագարանա, Տիրոջ խոսքն է։ Կարտակցեք, ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Ամեն։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։